Ողջույն Factor TV-ի հյուրը մշակութային մարդաբանաղա Սիթա Դևոսյանն է վերձեզ, պարոն Դևոսյան, մենք կխոսենք հանրային տրամադրություններից, ահա թե ինչ կտրվածքով Հայաստանում որոշ քաղաքական ուժեր մշտապես փորձում են համոզել, որ մենք աշխարհում միայնակ ենք, չունենք դաշնակիցներ, չկան պետություններ, որոնք կարող են օրինակ անվտանգային որոշակի պարտավորություններ կազմել, բացառությամբ մեկի, դա Ռուսաստանի դաշնությունն է, որը հիմա պատերազմում է Ուկրաինայի դեմ, եւ որպեսզի թուրքերը եւ ադրբեջանցիները չհարցակվեն մեզ վրա եւ մեզ չհոշոտեն, մենք բոլորս պետք է աղոթենք, քանի որ չենք կարող շատ օգնել, որպեսզի Ռուսաստանը հաղթի Ուկրաինային, հա? Եվ դա ասում են շատ բաց, բայց իրականություն այն է, որ թե ուկրաինական պատերազմից առաջ 21 թվի մայիսին, նոյեմբերին, թե ուկրաինական պատերազմից հետո Ռուսաստանի դաշնություն չկատարեց Հայաստանի Հանրապետության նկատմամբ անվտանգային պարտավորությունները, եւ հիմա մի նորություն, եվրոպացի դիտորդներ գալու են Հայաստան հայ-ադրբեջանական սահմանը դիտարկելու։ Ըստ ձեզ հանրությունը արդյոք սա ընկալում է որպես մանիպուլյացիա, եւ ինչպես է տրանսֆորմացիայի ենթարկում նաեւ մարդկանց գիտակցությունը։ Գիտեք, նախ սկսենք նրանց, որ նման մտածողությունը ձեր նշած, այսինքն մտածողության այն մոտեցումը, որ Ռուսաստանը հիմնական, այսպես ասած, փտկիչն է կամ երաշխավորն է Հայաստանի անվտանգության, դա ձևավորվել է ոչ միայն մտայնությունը, այլ նաև ձևավորվել է տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ, ձևավորվել է նաև համարժեք իրականություն տարածաշրջանում, եւ այդ իրականությունից ելնելով են մարդիկ նաև այդպես մոտեցել խնդրին, այսինքն ոչ միայն տասնամյակներ, նույնիսկ կարելի ասել մի քանի հարյուրամյակ, հա, քան ես չեմ ուզում պատմության մեջ խորանալ, բայց մենք գիտենք այդ դաշնաշրջանը մահմեդական տիրապետության և կանոնական այդ ծանր խտրականության ժամանակաշրջանը, որից հետո քրիստոնյա Ռուսաստանի հայտնվել է տարածաշրջանում, թվում է թե փրկություն է, եւ դա այդպես արմատավորված գիտակցության մտածողության ձև է եւ մոտեցում է, որը այդքան էլ հեռու չի եղել, այսպես ասենք, իրականությունից, բայց խնդիրն այն է, որ ժամանակները փոխվում են, և բայց չեն փոխվում այս գաղափարները կրող եւ տարածող մարդիկ։ Խնդիրը նաեւ ինչու՞ն է, այս տիպի մտածողությունը պետք է հաշվի առնենք, որ ձևավորվել է պետականության բացակայության ժամանակ, այսինքն մենք չենք ունեցել սեփական պետություն, որը կարող է դառնալ մեր իսկ երաշխավորը, այն դեպքում, երբ որ դու չունես քո պետությունը, դու ապրում ես որպես էթնիկական հանդույթ, մենք ապրել ենք հիմնականում համայնքների մակարտակում, այսինքն համայնքներ, փոքր համայնքներ են դրանք եղել, կամ գյուղական համայնքներ, կամ թաղային համայնքներ տարբեր քաղաքներում, եւ այդ համայնքները հիմնականում տարբեր թելերով կապված են եղել այն պետական մարմինների հետ, ով որ այդ պահին ում կազմ, որ իրենք գտնվել են, այսինքն դա նաեւ վարքագծային մոտեցում է, այսպես ասած, լոկալ էլիտաների մակարդակում ձևավորված, եւ դա բավական արմատավորված մի բան է եղել, եւ ելի եմ ասում, դա պետականության բացակայության հետևանք է եղել, եւ Հայաստանը փաստացիորեն վերջին 30 տարում է, որ հարյուրամյակներ շարունակ պետություն չունենալուց հետո վերջին 30 տարում է, որ պետություն, եթե չհաշվենք այդ երկու տարին, որը որ ասենք առաջին հանրապետությունն է, որի ժամանակ մարդկանց մոտ էական, այսպես ասած, մտածողության փոփոխություն եւ վարքագծային պրակտիկաների փոփոխություն չի տեղի ունեցել, իսկ խորհրդային շրջան նույնպես եղել է, այսպես ասած, կիսապետական մի բան, իրավիճակ, որտեղ մարդիկ մասամբ իրենց զգացել են Հայաստանի քաղաքացի, բայց հիմնականում իրենց զգացել են սովետական մեծ, այսպես ասած, պետության մի մասը, եւ պատահական չի, որ մարդկանց հայրենասիրությունը երկշերտ է եղել, մեծ հայրենասիրություն, դա խորհրդային միության
ուղված հայրենասիրությունն էր, որի կենտրոնը Մոսկվան էր եւ Մոսկվան դիտվում էր որպես նաեւ աշխարհի կենտրոն, ցիվիլիզացիոն կենտրոն։ Գավառիթ Մոսկվա։ Այո, այսինքն մարդիկ, օրինակ Լոմոնոսովի համալսարանը, եթե կա Հարվարդը, Օքսֆորդը, բանը, դրանք շատ մարդիկ նույնիսկ անունները չգիտեին այդպիսի համալսարանների, որտեղ որ իրականում ձևավորվում էր գիտություն, հա։ Իհարկե խորհրդային համալսարաններում էլ էին ձևավորվում սովետական գիտությունը ձևավորում, բայց ուզում եմ ասել, որ մարդիկ ընդհանրապես կտրված էին այն աշխարհից, որին սկսեցին մոտենալ անկախություն ձեռքբերելուց հետո, եւ դա աստիճանաբար է տեղ ունենում։ Եվ պետքա մենք նկատենանք նաեւ, որ ժամանակ է պահանջվում, որպեսզի մարդիկ հասկանային նաեւ, որ աշխարհում բացի Ռուսաստանից կան նաև այլ պետություններ ազդեցիկության տեսանկյունից։ Բայց այդ գաղափարը մինչև վերջերս գերիշխող էր, մինչև գոնե 2020 թիվը, երբ բոլորը էլի հավատում են, որ մեզ կփրկեն ամեն դեպքում, թույլ չեն տա այս դաժան պարտությունը կամ նույնիսկ 21-ը։ Դա ձևավորվել է էլիտաների մակարդակում, եւ էլիտաների մակարդակում նաեւ կա դրա համոզմունքը, այսպես ասենք, մինչև 2018 թվականը Հայաստանի բոլոր ղեկավարները միշտ կարոզել են այդ համոզմունքը, որ Հայաստանը առանց Ռուսաստանի պարզապես չի կարող գոյություն ունենալ, եւ այդտեղ հիմնական, այդպես ասած, բանը, վտանգը բնականաբար Թուրքիան է, որը որ իրական վտանգ է Հայաստանի ներկայացում եւ թշնամի պետությունը, եւ որը որ չի էլ թաքցնում իր թշնամական վերաբերմունքը, բայց երբ սկսեց փոխվել, շատ պարս բան տեղի ունեցավ։ Ռուսաստանը իր շահերի առումով աստիճանաբար հեռացավ Հայաստանի շահերից եւ սկսեց իր շահերը, այսպես ասած, աշխարհակաղակական նոր դասավորումների եւ նոր իրողությունների հետեւանքում իր շահերը սկսեցին ավելի, այսպես ասած, բան կերպով հատվել թուրք-ադրբեջանական շահերի հետ, քան հայաստանյան, եւ նաեւ շատ ակնհայտ դարձավ այդ իրավիճակում, երբ որ ճգնաժամային իրավիճակներ են առաջանում աշխարհակաղակական պայմաններում, գերտերությունները սկսում են ցույց տալ, այսինքն առանց ստվետանքների են սկսում ռեալիզացնել իրենց, այո, բաց են խաղում, եւ քեզ անվանում են այնպես, ինչպես որ իրենք միշտ քեզ դիտել են, այսինքն ոչ թե բարեկամ պետություն, ոչ թե դաշնակից պետություն, այլ պարզապես գաղութ։ Ասենք Վլադիմիր Պուտինի ելույթներից մեկում ինքը շատ պարզ եւ բաց տեքստով ասաց, որ կան սուվերեն պետություններ, կան գաղութներ, եւ իր այդ խոսքում շատ հասկանալի է, որ ինքը Հայաստանը դիտարկում է որպես այդպիսի գաղութ երկիր, հա։ Հիմա ամբողջ խնդիրն նրանն է, որ Հայաստանում աճել եւ մեծացել է մի սերունդ, որի հետ մենք չենք կարող հաշվի չնստել, դա, այսպես ասած, անկախության սերունդն է, այսինքն մարդիկ, ովքեր որ ծնվել են անկախության շրջանում եւ մեծացել են անկախության շրջանում, եւ շատ հետաքրքիր է, որ հիմա հատկապես այս վերջին 20 տարեկանների, այսպես 2000-ականների ծնունդները, իրենք նաեւ սերնդային առումով ավելի թույլ են իրենց, այսպես ասած, սովետական մտածողություն ունեցող տատիկ-պապիկների կողմից, այսպես, դաստիարակվել եւ նրանց ուղեղները չի լվացվել այդ, ասենք, ավակ սերնդի կողմը, չէ, իրենց նոստալգիկ հիշողություններով, այսպես ասած, Լոմոնոսովի համալսարանի աշխարհի ամենալավ համալսարանը լինելու միֆերով եւ տարբեր տեսակի այսպիսի բաներով։ Եվ մարդիկ կներեք, մարդիկ գնում գալիս են Եվրոպա, նահանգներ, լինում են այդ քաղաքներում, տեսնում են, որ Մոսկվան չի ամենասիրուն քաղաքը, Մոսկվան չի եսիմինչ, հա, մարդկանց ավելի դուր է գալիս Եվրոպան, եւ մարդկանց մտածողության մեջ սկսում է նաեւ փոփոխություն տեղի ունել առօրյա մակարդակում, եւ այդ առօրյա մակարդակում տեղի ունեցող փոփոխությունը ինքը արձագանքում է քաղաքական մակարդակում տեղի ունեցող փոփոխություններին, մանավանդ երբ որ ռեալության մեջ իրենք տեսնում են, որ որտեղից են գալիս վտանգները, եւ այդ վտանգները կանխելուն ուղված քայլեր, ովքեր են այսօր պատրաստ անելու, եւ այսօր մենք տեսնում ենք, որ հատկապես սեպտեմբերի 13-ի այդ էսկալացիայից հետո, չէ, մենք տեսնում ենք, որ ավելի ազդեցիկ դերակատարություն աստիճանաբար տարածաշրջանում ձեռք բերում
Համենայն դեպս Հայաստանի հասարակությունը ավելի անվտանգության մեսիջներ է ստանում, ուղերձներ է ստանում եվրոպական և ամերիկյան կենտրոններից, կան ռուսական, որովհետև ռուսական դիսկուրսը քաղաքական ովքեր են ներկայացում, ասենք Պեսկովի այդ կնոջ են Տիկին Զախարովա, Զախարովայի կամ Իվանովի, ասենք Բերանով, Զատուլինի, Զատուլինը, հա, էլի էլ էլ երկրորդ կարգի արդեն այդ մեր որոշ քաղաքական ուժերի հերոսը, հա, ասենք այդ մարդկանց Բերանով է հնչեցվում ճշմարտությունները, այսպես ասած, իսկ այդ ճշմարտությունները շատերին դուր չեն գալիս, որովհետև դրանք պարզապես հայերի ու Հայաստանի շահերից չեն բխում. Դրա համար մարդկանց մոտ պարզապես շատ բան է, շատ կոնկրետ է խնդիրը դրված, մարդիկ շատ պարզ տեսնում են, թե այս պահին, ով կարող է նաև իրենց անվտանգության համար, այսպես ասած, երաշխիքներ ձևավորել, և բնականաբար մարդկանց մոտ նաև տեղի ունենում կողմնորոշումների ավելի այսպես բազմազանեցում։ Հա, ես չէի ասի, որ այստեղ մենք բանն ենք, էլի, մի բևեռից մյուս բևեռ սենց հստակ անցում, այլ ես ավելի լավ բան եմ տեսնում, մարդիկ ավելի բազմա չափ են սկսել մտածել, առաջ միաչափ էին, մի ձև էին տեսնում, հիմա մարդիկ հասկանում են, որ պետք է տարբեր գործիքներ օգտագործել և պետք է խնդիրներին մոտենալ սեփական դիրքերից, հա, սեփական շահերի դիրքերից։ Այ ինչքան ենք մենք որպես Հայաստանի քաղաքացիներ պատրաստ պաշտպանել Հայաստանի ինքնիշխանությունը, անկախությունը և ժողովրդավարական զարգացման հեռանկարը, արդյոք մենք դադարել ենք մեզ իդենտիֆիկացնել, այսպես ասենք, ռուսական աշխարհի մի մասը լինելու այդ արատավոր մի գործոնից, հա, մենք պարզ բան, ամանորի գիշերը մարդիկ միացնում են հեռուստացույցը, լսում են Հայաստանի կաթողիկոսի, վարչապետի եւ այլ, մեկ ժամ հետո պտտում են տեսնել Պուտինը ինչ է շնորհավորում բոլոր ռուսների եւ իրենց ինչ է մաղթում, մինչեւ վերջերս գոնե այդ ավանդույթը, այսպես ասենք, կար, հա, արդյոք սկսեցինք մենք մեզ տարանջատել Ռուսաստանից և ընկալել որպես ինքնուրույն պետություն, անկախ պետություն, որը պետք է ունենա սեփական շահերը, սեփական բարեկամների շրջանակ։ Այդ այստեղ մի քանի շերտ կա էլի հասարակության մեջ, այսպես խմբախ մտածողության և մոտեցումների, մոտեցումների մի այսպես նկատելի բան, մարդկանց մի խումբ ունի այն մոտեցումը, որը շարունակում է իհարկե Ռուսաստանը դիտել Հայաստանի հիմնական, այսպես ասած, բարեկամը և բարեկամության կոնտեքստում է ինքը մնացած ամեն ինչը պատկերացնում։ Մարդկանց մի խումբ կա, որ պարզապես իր շահերով է կապված Ռուսաստանի հետ, դրանք ասենք տարբեր տեսակի ազդեցիկ բաներն են, հարուստներ են, խոշոր փողատերեր են, որոնց բիզնեսներն են կապված Ռուսաստանի հետ, և որոնք նաև ունեն որոշակի ազդեցություն այստեղ իրենց աշխատավորների վրա, իրենց մոտ աշխատող, իրենց համայնքներում ապրող մարդկանց, մի խոսքով կա այդ մարդկանց ազդեցության գործոն, և դա փաստ է, և դրա այդ հաշվում նստել չի կարելի, և կա այդ տիպի մոտեցումը, բայց խնդիրը նրանում է, որ նայեք, մենք չենք կարող հաշվի չառնել, որ մենք հետսովետական հասարակությունից աստիճանաբար փոխվում ենք, դառնում ենք հետ-հետսովետական, այսպես ասեմ, հա, թե ինչպես կարելի է մեր այս հասարակությանը անվանել այս փուլում, ես դժվարանում եմ ասել։ Դա անկախացման անցումայինը, նայեք, մենք անցման մի քանի փուլ կարող ենք ասել, էլի ունեցանք, անցում սովետական շրջանից հետ սովետականի, որը տեխնիկական անցում չէ, ոչ, դա մտածողության անցումն է, դա արժեքների փոփոխությունն է, դա հենց կողմնորոշումների փոփոխությունն է, հայացքների փոփոխությունն է, դա դիսկուրսների և վարքագծային պրակտիկաների փոփոխությունը, դեն սերունդը, որը ծնվել է սովետական միությունում և ինքը նաև դաստիարակում է երեխաներին այդ մտայնությամբ, այդ սերունդի ազդեցությունը սկսել է թուլանալ և շատ-շատ է թուլացել։ Հիմա ասենք նաև գալիս է մի սերունդ, որը այլ մոտեցում ունի կյանքին ընդհանրապես և իր հետաքրքրություններն են տարբեր, և բացի նրանից, որ ինքը պատկերացնում
վերացնում է, ասենք, նայում է խնդրին անվտանգության տեսանկյունից, մարդիկ նայում են նաև խնդրին պարզապես, այսպես ասեմ, առաջընթացի արժեքային դաշտում, եւ իրենք տեսնում են ինքնաիրացման, որովհետեւ եթե մենք նայենք, թե ընդհանրապես հասարակությունները արժեքների տեսանկյունից այսպես չդաժանը որտեղ է գնում, ապա կարող ենք ասել, որ հասարակությունների մի մասը դրանք են հասարակություններն են, որոնք որ ավելի կարևոր տեղ են տալիս մարդու ինքնարեալիզացման, ասենք, հետ կապված արժեքներին, եւ կան հասարակություններ, որոնք որ ավելի կարևոր տեղ են տալիս, այսպես ասած, ավանդական բնույթի արժեքներին, որոնք որ խմբային տիպի արժեքներ են։ Հիմա Հայաստանում իհայտ է եկել մարդկանց մի զգալի խումբ երիտասարդության միջավայրում, ովքեր որ շատ կարևորում են սեփական ինքնաիրացում, որովհետև իրենք իրենց կյանքի բարեկեցությունը կապում են արդեն սեփական ունակությունների զարգացման եւ ինքնաիրացման հետ։ Բայց մեր մտքում կա ըմբոստություն եւ ապստամբություն այն բանաձևի շուրջ, որ Հայաստանը Ռուսաստանի գաղութն է։ Կա այդ ըմբոստությունը։ Այդ մարդկանց մի այդ խումբը, որը որ ես էլ եմ ասում, այդ անկախության սերնդը չափազանց կարևոր բան է, այլ սերնդային ֆենոմենը մենք չենք կարող հաշվի չառնել։ Այդ մարդիկ մարդկանց համար Ռուսաստանը առանձնապես մի կարևոր երկիր չի, որտեղ իրենք էլ չունեն այդ հնուց եկած բանը, Ռուսաստանը բարեկամ երկիր է, Մոսկվան ընտեղնա, որտեղ իրենք սովոր են, իրենց ժայռվախտ եղել են Մոսկվայում, ու ասենք ունեն հիշողություններ Մոսկվայի կամ լավագույն դեպքում, չգիտեմ, Ռումինիա կամ Հարասլավիա իրենց այդ այցելություններից։ Այդ մարդիկ մեծացել են, այդ մարդկանց մեծ մասը նույնիսկ Մոսկվա ու Պետերբուրգ չի էլ գնում, որովհետև չի համարում այդ քաղաքները այնպիսի մի քաղաք, որ արժի փող ծախսել ու գնալ այնտեղ, ասենք, մանգալու, որովհետև ինքը այնտեղ առանձնապես բան չի տեսնել, հա, հետաքրքիր չի իրեն այդ երկիրը, հա, իրեն հետաքրքիր է գնալ եվրոպական երկրներ կամ ասենք արևելյան երկրներ, զուտ ասենք էքզոտիկ, հա, ասենք այլ մշակույթ տեսնելու, հա, բայց ավելի քիչ արևելյան երկրներ են գնում, ավելի շատ արևմտյան երկրներ են մարդիկ գնում, նաև ቱրիզմի նպատակով, հա, ժամանցի նպատակով, որտեղ այնտեղ իրենք տեսնում են պրոգրեսիվ երևույթներ, որոնք որ իրենց դուր են գալիս, եւ հիմա իրենք գալով հետ ուզում են Հայաստանը նույնպես այդպիսի մի երկիր դառնա, եւ շատերի համար ակնհայտ է, որ Հայաստանը այդպիսի երկիր դառնալու հնարավորություն չունի Ռուսաստանի, այսպես ասած, տիրույթում, եթե մնա, որովհետեւ Ռուսաստանը ինքը հակադրվում է այդ զարգացման գործընթացներին, հակադրվում է պրոգրեսիվ երկրներին, հակադրվում է ընդհանրապես պրոգրեսիվ գաղափարներին, հա, եւ ինքը ընդհանրապես այս պահին դարձել է աշխարհի զարգացմանը դեմ գնացող ինչ-որ անհասկանալի մի պետություն, եւ շատ-շատ մարդիկ հասկանում են, որ այդ պետության ինչ-որ հովանու ներքո գտնվող ինչ-որ մի պետությունում, եթե դու հայտնվես, դու ընդհանրապես որպես անհատ շանս չունես զարգանալու, ռեալիզացվելու, հետաքրքիր ու գեղեցիկ կյանքով ապրելու, հա, դու պետք է ապրես ինչ-որ սալդաֆոնային կյանքով, ասենք Լուկաշենկոյա տիպի մարդիկ պետք է քո երկիրը ղեկավարեն, հա, ասենք ուրիշ շանս չունես դու, հա, ու այդ մարդիկ տեսնում են, նայում են, շփվում են նաև այսօրվա երիտասարդները Ռուսաստանից փախած երիտասարդների հետ, իրանք հասկանեն, թե ինչից են փախել այդ երիտասարդները, չէ, իրանք ոչ են հենց այնպես փախել, ինչպես ռուսները հայտնվեցին մեր շրջակայքում, ինչի հետևանքով մարդիկ, ու այդ 60-70,000 ռուսները, որ այսօր Հայաստանում մնացել են, իրանք ինտեգրվել են հասարակության հետ, ու իրանք երիտասարդներ են եւ ինտեգրվել են հենց երիտասարդական միջավայրերի հետ, եւ այդ ինֆորմացիայի փոխանակումը տեղի է ունեցել, եւ մարդիկ այսօր նաեւ դա շատ էական ազդեցություն է ունեցել ի դեպ, ասենք, նաեւ մեր երիտասարդության որոշակի խմբերի հայացքների վրա, իրանք հասկացել են, որ ասենք, եթե այս տիպի մարդը փախնում է այդ երկրից, ուրեմն այդ երկիրը վտանգավոր երկիր է, ստեղծագործ մարդիկ են փախչում, այո, ստեղծագործ, այսինքն ես պատահական չէ, մեր խոսակցության մեջ նշեցի արժեքային այդ գործոնը, հա, ասենք այն արժեքները, որոնք որ մարդկանց
ինքնա իրացմանը նպաստող արժեքներ են։ Հիմա Հայաստանում կա, մեծանում է, ձևավորվել է եւ զարգանում է եւ ագնալով ազդեցություն է ձեռք բերում այդ սերունդը։ Եվ իր ազդեցությունը դրսևորվում է ոչ միայն, ասենք, կարծիքների տարածման մեջ, դիսկուրսներում իր ազդեցությունը ձեռք բերելու մեջ, այլ նաեւ ֆինանսական դաշտում։ Այսինքն այդ մարդիկ այսօր հասարակության մեջ միջին եւ միջինից բարձր վաստակող խավն են եւ իրենք գնալով մեծանում են քանակապես եւ իրենք գնալով թելադրող են դառնում նաեւ արժեքների տեսանկյունից, արժեքներ ձևավորելու մոտեցումներ եւ հայացքներ ձևավորելու տեսանկյունից։ Իսկ մենք ինչքանով ենք պատրաստ պայքարել մեր ինքնիշխանության համար։ Ես այսպես մեկ-մեկ հանդիպում եմ տարբեր մարդկանցից, որոնք պետք է ենթադրաբար մտածելու բարձր կարողություններ ունենային, պնդում եմ, որ ինքնիշխանությունը, դա գիտեք, շատ կեղծ կատեգորիա է, հիմա աշխարհում ոչ մի պետություն ինքնիշխան չի, բայց այդ մարդիկ թաքցում են մեկ այլ ճշմարտություն, որ ինքնիշխանությունը սեփական ճակատագիրը տնօրինելու տարական իրավունքի մասին ռեսուրսներ գերազանցելու։ Խնդիրը հետևյալն է, էլի, կյանքում ինչ դրսևորումներ որ լինում են, դա դրանք էլ հենց ցուցիչներ են։ Մնացած բոլոր խոսակցությունները դրանք, այսպես ասած, բաներ են, փուչիկներ են։ Հիմա պարզ պետք է նայենք ինչա տեղի ունի մեր կյանքում, հա, մեր կյանքում տեղի անում են, որ այսօր Հայաստանը, չնայած պատերազմ կրած պարտությանը, ինքը քայլ է անում ինքնիշխանության։ Այս աստիճանի ինքնիշխանության ուղված գործողություններ պետական մակարդակում մենք չենք ունեցել երբևիցե։ Կարող է թվա, թե ես աբսուրդ բան եմ ասում, կարող է թվա, որ ես Կորոք է Ռուսաստանից ավելի շատ կանխում։ Ոչ, դա բան է, հենց ռուսական, այսպես ասած, ազդեցության եւ ռուսական մտքի ազդեցության, Պուտինյան Ռուսաստանի Պուտինյան թևի, հա, այս մտածողության ազդեցության գործակալների ստեղծած միֆերն են, հա, այդպիսի բան չկա։ Դա կերծ դիսկուրս է, դա մոլոդությունը։ Եթե մենք նայում ենք, թե երբևից է Հայաստանը կարողացել է Ռուսաստանի քաղաքականության թելադրանքից ազատ գոտում քայլանի, այսօր այդ միակ դեպքն են, նախադեպեր են տեղի ունենում, որ մեր հետ չի եղել նման նախադեպ։ Ապացուցներով կխոսեք, որ ասենք շատ պարզ բան է, այսօր մեր արտգործնախարարը գնում եւ հանդիպում է, ասենք, ՆԱՏՕ-ի քարտուղարի հետ, գնում եւ հանդիպում է եվրոպական տարբեր ներկայացուցիչների հետ, այսօր Հայաստան են գալիս Եվրոմիության, ասենք, դիտորդներ, որոնք որ մեր սահմանի անվտանգության համար ավելի էական երաշխիքներ են ստեղծում, քան ռուսական ռազմաբազաները։ Եթե մենք տեսնում ենք, թե ինչքան բան են, այսպես անվստահելի են այդ ռուսական խաղաղապահ եւ ռազմաբազա կոչվածը, որ հենց թուրքական, ադրբեջանական այս բանը զինվորների առաջ խաղացում է նկատվում, ռուսական զինվորները գոլորշի անում են, չէ՞, տարածքից գոլորշի անում են։ Հա, այսինքն իրանք սա ինչ է նշանակում, կամ իրենք համագործակցում են ադրբեջանցիների հետ, կամ իրենք պարզապես չեն ուզում իրենց զինվորիկների կյանքը այդտեղ վտանգի ենթարկեն եւ ուղղակի թողում գնում են, մտածում են ինչն է սա պետք է մարդկանց անել, հա։ Հիմա կամ էլ ասենք մի բան ասենք, Ադրբեջանը շատ ավելի բան է մոտենում, համարցակ է ռուսական զինվորների հանդեպ, քան այդքան համարձակությունը կարողա չի ունենա եվրոպական դիտորդների հանդեպ, որտեղ եվրոպական պետությունները դա այդ միացյալ արևմուտքն է ամեն դեպքում իրենք հասկանան եւ դա շատ ավելի իր համար պրոբլեմներ կարող է ձևավորել, հա։ Այսինքն այս տիպի քայլերը, որ մենք նայում ենք ինքնիշխանության ոլորտում, կամ ասենք ՀԱՊԿ-ի հետ կապված այս վերջին դեպքերը, մենք կարող ենք ասել, որ դրանք միգուցե վտանգներ են պարունակում, իհարկե վտանգներ են պարունակում, այն որ ուկրաինական ազգը այսօր հազարներով զոհեր է տալիս հանուն իր ինքնիշխանության, ճիշտ է, ելի կան այդ ռուսական մտածողություն ունեցող մարդիկ, որ ասում են, իբր թե իրենք գործիք են դարձել, հա, ՆԱՏՕ-ի եւ մյուսների ձեռքին, բայց այդ մարդիկ հասկանում են, որ այո, ՆԱՏՕ-ն իր շահերը ունի, բայց իրենք էլ էտի միակ շանսն է, որ իրենք կարողանան այդ պայքարով իրենց ինքնիշխանությունը ձեռք բերեն եւ դառնան ինքնիշխան պետություն, հա։ Հիմա տեսեք, մեր այս վիճակը շատ նման է Ուկրաինայի վիճակին, բայց ես ելի եմ ասում, նայեք, Ուկրաինան շատ ավելի
մեզ գինա վճարում դրա համար։ Ճիշտ ամենք պատերազմ զոհեր ենք տվել, այդ պատերազմը այս պրոցեսի մասերից մեկն է։ Կարող ենք այդ պատերազմը ինչ որ կարող ենք մի քիչ ուրիշ ձև տանել, կարող ենք կառավարության բանի քայլերի սխալ քայլերի հետևանքում զոհերի թիվը ավելի շատ եղավ, բայց ուզում եմ ասել, որ եթե մենք մտածում ենք որպես ազգ ուր ենք մենք գնում, ինչի համար այդ զոհերը տրվել, եւ պետք չի նաեւ այդ զոհերի կյանքը, տրված կյանքը, այդ մարդիկ, ովքեր այդ երեխեքը կամ երեխեքը չեն զինվորականները, ովքեր զոհվել են, պետք է արժևորել դա, իրենք զոհվել են հանուն Հայաստանի Հանրապետության ապագայի ինքնիշխանության, որտեղ մենք թող Աստված տա պրոցեսները այնպես գնան, որ մենք կարողանանք այս ռուսական արջի թաթի տակից դուրս գանք, հա, եւ խոսքը նրա մասին չէ, որ իր հետ հարաբերություններ չունենաս կամ մյուսի հետ ունենաս, չէ, խոսքը դրա մասին չէ, այլ խոսքը նրա մասին է, որ տարական մի բան, որ դու կարողանաս քո երկրի ներսում իշխանություն ձևավորես ինքնուրույն, որ Մոսկվայից չորոշեն, թե ով է լինելու քո երկրի նախագահը, եւ Մոսկվայը, ասենք օրինակ, Մոսկվայից չորոշեն, թե դու որ երկրի հետ պետքա բանակցես, Մոսկվայից չորոշեն, դու որ երկրից պետքա զենք գնես կամ չգնես, հա, սրանք են ինքնիշխանության, ասենք, ծիլ բաները, նշանները, հա, առաջին, որ մենք ցույց ենք տալիս, որտեղ մինչև այդ երբևիցե չի եղել։ Հիշեք հայտնի 16-ի ապրիլյան պատերազմից հետո Սերժ Սարգսյանի ելույթը, հա, ինքը ասում է, դուք չեք պատկերացնում, ինձ զենքով էինք մենք կռվում 1988 թվի, մեկը լինի իրան հարցնի, բա այդ ինչի է քո զենքը 1988 թիվ, ինչի դու 2010 թվի զենք չունեի, չէ, ձերի չէին տալիս, իրան չէին թույլ տալիս, որ ինքը ուրիշ տեղից զենք կնի, եւ հիմա բանը ինչ որ դարձել են բլբուլները, դրանք ամեն մեկը դուրս է եկել, ինչ որ սենց կարևոր ու լուրջ դեմքով ինչ որ բաներ են խոսում, ասենք խոսացող ու անող էիք, անեիք այն տարիներ, երբ որ դուք նախագահներ էիք ու երկրի քաղաքական էլիտա էիք ներկայացնում ու ձեր ձեռքը ինչ որ բան կար, այսինքն մենք տեսնում ենք, որ այդ փուլում մենք չենք ունեցել ինքնիշխանություն, եւ այն, որ մենք ավելի անվտանգ է մեր իրավիճակը թվացել, դրանք բոլորը խապուսիկ բաներ են եղել, դրանք եղել են այդ այն փուչիկը, այն փրփուրները, որոնք որ մեզ մի տեսակ հանգստության մեջ էին, հա, մենք թալանչի ենք, բայց արդյոք մենք կոմֆորտի մեջ էինք, մեզ զգում կոմֆորտ զոնայի մեջ, եւ մենք չէինք հասկանում, որ մենք խիստ ընդհանրապես չունենք անվտանգություն, որովհետև չի կարող կոռումպացված երկիրը լինել ունենալ անվտանգություն, հա, եթե այդ կոռումպացված երկրում իհարկե շեյխական կարգեր չեն եւ դու չունես միլիարդների եկամուտ բերող նավթ, որ ասենք մի մասը դնես զենքի ու զորքի մեջ, մյուս մասն էլ քո ընտանիքի վրա ծախսես, հա։ Եկեք մեր զրույցի թեմայի մեկ այլ ճյուղ բացենք եւ դրանով կամփոփենք, բարբերաբար ինչպես հայտնվում են քաղաքական ուժեր, որ խոսում են Ռուսաստան-Բելարուս միութենական պետությանը միանալու հեռանկարի մասին, դա անում էր նաև նախկին նախագահը, քանի դեռ Ռուսաստան չէր հարձակվել Ուկրաինայի վրա եւ այսքան չէր թուլացել, ամեն դեպքում կոչանելով, այսինքն նա ավելի շուտ ընդունելի էր համարում, հա, նման գաղափարը, նշելով, եթե դա կօգնի մեզ գործով լինել, ամեն դեպքում Ուկրաինան շատ տարածքներ կորցրեց, կորուստներ ունեցավ, նաև այն բանի հետևանքով, որ կոլաբորացիոնիստներ կային Ուկրաինայում, այսինքն մարդիկ, որոնք այդ ճգնաժամային պահին անցնում են թշնամու կողմը, այս դեպքում Ռուսաստանի, եւ գործել են սեփական երկրի դեմ, այդ մարդիկ այդ գրաված տարածքներում բարձր պաշտոններ են արդեն զբաղեցնում, հա, բազմաթիվ այդպիսի քաղաքներ են ուկրաինացիները կորցրել, հիմա Ռուսաստանից էլ պարբերաբար ինչ որ մանր միջին եւ միջինից բարձր պաշտոնյաներ ինչ որ սպառնալիքներով են խոսում, Սադաթի ճակատագիրն են հիշեցնում, Եգիպտոսի սպանված բանի նախագահը, որը ասես խորհրդային միությունից սեպարատ արմուտքի աջակցությամբ կնքեց հաշտություն Իսրայելի հետ, ինչ կարող եք ասել ընդհանրապես մեր քաղաքական այսպես դասավորության մասին, ինչպես անել, որ
ամեն դեպքում գոնե քաղաքական ուժերը կոնսենսուս ունենան Հայաստանի պետականության շուրջ։ Այդ հարցը անկրկնելի դառնա։ Որպեսզի քաղաքական ուժերի կոնսենսուս լինի, առաջին հերթին պետք է լինեն այդ ուժերը, պետք է քաղաքական լինեն։ Ամբողջ խնդիրը նրանն է, որ մենք 90-ականների 98 թվականից հետո Ռոբերտ Քոչարյանի իշխանության գալուց հետո այդպես նպատակահովված ձևով ինքը սկսեց ամայացնել քաղաքական դաշտը, ինքը ոչնչացրեց պարզապես սահմանավորվող և քիչ թե շատ ձևավորվող քաղաքական ուժերին, տարբեր գործիքներ օգտագործելով, շանտաժի, ֆինանսական խրախուսման, կոռուպցիոն և այլ և այլ։ Ամենա կայացման, այսպես ասած, ընթացքում գտնվող ուժերից, ասենք օրինակ ազգային ժողովրդավարական միությունը կայքայվեց, այնտեղ Դավիթ Վարդանյանին առանձին բան արեցին, Արշակ Սադոյանը ինչ-որ առանձնացավ Ազգեն Մանուկյանից, ինչ-որ երեք կարծեմ բան առաջացավ, այդ ճյուղ առաջացավ, կայքայեցին ուղղակի այդ կուսակցությունը, որը որ բավականին այսպես բան կուսակցություն էր քաղաքական դաշտում, հենց քաղաքական կուսակցություն, անկախ նայած մենք իր գաղափարներ հետ կհամաձայնվենք թե չէ, բայց քաղաքական գաղափարի շուտ ձևավորված բան էր, և գաղափարական մարդիկ կային այնտեղ, կամ ասենք սահմանադրական իրավունք միությունը, ոնց քայքայեցին, որոշ հիշում ենք, այնտեղ երկու հատ իրավունք առաջացավ, չէ՞, այդ իրավունք թերթն էլ կար երկու հատ, դու ինչ-որ երկու սիմ առաջացավ, խոսքով այս պրոցեսներն էին գնում, և քանդեցին պարզապես քաղաքական դաշտը։ Հետագայում ով էլ որ մնաց, ինքը դարձավ, այսպես ասած, կլիենտալիստական ուժ, այսինքն ինքը սպասարկում էր այդ բանին, կլանին, որը որ ներկայացնում էր իշխող քաղաքական ուժ, այսինքն հանրապետական կուսակցություն, դա կլան էր, դա կուսակցություն չէ։ Ասում էր, ես լավ եմ ճանաչում իմ հաճախորդներին։ Այո, այսինքն ինքը չերել թաքցին, եթե ասենք Քոչարյանը քիչ թե շատ այնպես բաս տեքստով չէր անվանում այդ կուսակցությունն հաճախորդներ, ինքը արդեն շատ պարզ անվանում է այդ կուսակցությունն հաճախորդներ, որտեվ իրենք հենց այդ կլիենտներն էին։ Ուրիշներին դեհոլի հետ համեմատում։ Հա, հիմա տեսեք, ասենք այդ դեհոլի հետ համեմատվող մարդը որտեղ է, հա, կամ ասենք 2008 թվականին ընտրություններում այն Արթուր Բաղդասարյան, չէ՞, օրինաց երկիր, հետո անը փոխեցին, ինչ-որ մի ուրիշ բան դարձավ այդ կուսակցությունը, ուր են այդ մարդիկ, բայց այդ մարդիկ շատ… 300 000 ձայն էր հավաքում… տեսեք, ինչ մանիպուլյացիաներ էին անում այդ ուժերը մեր մարդկանց հետ, մեր քաղաքացիների հետ, և այդ ամեն ինչը անհետևանք չի անցել, հասկանում եք, իրենք բոլորը աշխատել են Հայաստանի քաղաքական դաշտը, դաշտի կայացումը խափանելու վրա, և այդ մարդիկ անձնական փողեր են կուտակել, անձնական հարստություններ, դղյակներ ունեն Հայաստանում և դրսում, և այդ ամեն ինչը հասկանում եք, դա Հայաստանի ներքին պետական հարստության հաշվին արվել, ոչ մի կոպեկ, որը գնացել դար մտել է մեկի գրպանը, օդից չի ընկել, դա Հայաստանից է գնացել, հասկանում եք, դրա համար էլ Հայաստանը թուլացել է, հասկանում եք, եթե ասենք կան այդ կուսակցություններում մուլտիմիլիոներներ, միլիարդատերներ դարձած մարդիկ, ովքեր որ նայում եք, չէ, ասենք այդ բանը, մոնումենտի վերևում այդ տները որտեղից են հայտնում, դրանքով բիզնեսմեններ չեն, դրանք բոլորը այդ բաներն են, չէ, այդ կլանի անդամներ են, այսինքն մաֆիոզ ինչ-որ բան է, կառույց է այդ կուսակցությունը, որի անդամները հենց այդ օրենքներով էլ փող էին աշխատում, իսկ այդ օրենքը որն էր, հիմնական դրույթը այդ օրենքի, այդ օրենքը հասարակության ու պետության ռեսուրսը հարստահարելն էր, այն բանով միֆիտ անվան տակ, որ Հայաստանի անվտանգությունը բանա, Ռուսաստանը կպահպանի, բայց պարզվեց, որ ինչ-որ մի պայ Ռուսաստանը չի ուզում էր քո անվտանգությունը պահպանի, և այդ մարդկանց ստեղծած փուչիկը պայթեց։ Հիմա մենք փորձում ենք ինքնիշխանության ուղված փոքր թեկուս քայլեր անել, բայց կա մեծ, այսպես ասած, բան, հակա, բան, դիսկուրս, չէ, այսպես
Դավադապաշտական, չգիտես, տարբեր տեսակի հեռուստաալիքներ կան, տարբեր տեսակի ինչ-որ չես էլ հասկանում, ովքեր են այդ մարդիկ, իբր կարգական գործիչներ են, իբր ազգային գործիչներ են, իբր հայրենասերներ են, բոլորը իբր են, էլի, միացնելը շատ քիչ մարդիկ կան, որոնք որ իրականում մտածում են այնպես, դա իհարկե կան մարդիկ, ովքեր որ այլ կերպ են մտածում, եւ այդ մարդիկ իրավունք ունեն նաեւ այդ մտածել, այդ իրանց իրավունքն է. Բայց ես վստահ եմ, որ այդ այլ կետ մտածող մարդկանց թիվը այդքան շատ էլ չի։ Հիմնականում մեզ դաշտում ինչ-որ աղմուկ սարքողներ են։ Եթե դուք նայում եք, այն ազգային ժողովում ինչ կերպարներ են, չէ՞, այդ առանձին խմբաների, չէ՞, հանձնաժողովների նիստերի ժամանակ, ամեն ինչը իրանք փորձում են ինչ անել, իրանք փորձում են սաբոտաժ անել, իրանք փորձում են թույլ չտալ, որպեսզի պետությունը կայանա։ Այդ է պրոբլեմը։ Այսինքն մենք մեր պետության եւ ինքնիշխանության դեմ այսօր ներսում, այդ թվում նաեւ ազգային ժողովում եւ քաղաքական դաշտում ունենք պարզապես բանա, դա դեմ գնացող լիքը ուժեր, ովքեր որ Հայաստանի, այսպես ասած, Հայաստանի հանրապետության շահերի տիրույթում չեն գործում, ակնհայտ է արդեն, որ այդ մարդիկ սպասարկում են ուրիշների, գիտեք ինչ առնել, ինչպես վարվել, ակնհայտ է, որովհետեւ որևէ մեկը նրանցից այսքան ժամանակ մի հակառուսական թթու խոսք բերանից չի շփոթվել, չի դուրս թողել, հա, ինչպես չեզոքացնել, եթե դա այդքան մեծ վտանգ է, ինձ թվում է, որ իրենց չեզոքացնում են, խնդիրը այն է, որ իրենք շատ մեծ աղմուկ են բարձրացնում եւ թվում է, թե իրենք շատ են, հասարակությունը, հասարակության մեծամասնությունը իրենց չի ընկալում որպես մեկը, ում կարելի է վստահել, ում կարելի է հետևել եւ ում ինքը կհամարի, ասենք, այս ճգնաժամային իրավիճակում մեկը, ով որ կարող է Հայաստանի Հանրապետության շահերի տիրույթում գործի։ Շնորհակալ եմ, պարոն Թադևոսյան։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել էինք Աղասի Թադևոսյանին։